Գալիս ենք խաղաղապահներին, նրանց կարգավիճակը բավական, այսպես ասենք, փափուկ է այստեղ։ Նախ փաստաթղթային մասը բավական թույլ է, երկրորդը իրենց կազմու հնարավորությունները բավական սահմանափակ են։ Ելքը հետևյալն է, ես դրա մասին էլի նորից եմ կրկնում, արտահայտվել եմ, այսօր էլ արտահայտվեմ, որ մենք պարտավոր ենք, հա, միջազգային նորմեր կան, ՄԱԿ-ի նորմերով, ասենք, որևէ տարածքներում մանդատային տարածք են տվել, մենք պետք է ուսումնասիրենք և բերենք դաշտ 3 կետանի, ասենք անվտանգությունը, կրակի դադարացում, որ Ռուսաստանը վերցրել է ամսի 9-ի փաստաթղթով իր վրա, ճանապարհի անվտանգությունը, այո, և գումանիտար խնդիրները։ Այս 3 գծով միջազգային մանդատ տված երկրներին ո՞նց են իրագործում, իր կանոնադրությունը ո՞նց ասա։ Այդ կանոնադրությունով պետք է մենք մշակենք, համապատասխանեցնենք մեր տարածքին և Արցախի իշխանությունը և Ռուսաստանի այդ մանդատ ստացած կամ ասենք իրավունք ստացած ուժերը մեր հետ պայմանագիր անեն, հասկանանք իրանց պարտականությունը և մեր, քանի որ ընդհանրապես ոչ մի բան չկա, դուք ջահել եք, չգիտեք, այդ կամ ընդասկի չասա, ասենք պասպորտը ստուգենք, անձնագիրը ստուգենք, բաց թողենք, բանը ստուգ, հասկանում եք, դա չի կարա այդպես լինի։ Բայց արդյոք մեզ հետ ուզում են բանակցել կամ այդ հարցը համաձայնեցնել։ Մեզ հետ չեն ուզում բանակցել, իրանք դուրս են գալու, մենք ենք մնալու։ Հասկանում եք, մեր մոտ ընդհանրապես մեր հասարակությանը, մեր ինտելիգենցիայի, մեր իշխանավորները, մեր ընդդիմադիր կոչվածները, հասկանում եք, բոլորը ասում ենք, մենք ամպեն ոչ մի բանի պիտանի ժողովուրդ չենք, մեր տեղ պիտի մի ժողովուրդ մեկը գա որոշի։ Ես ձեզ խնդրում եմ, մեր ժողովրդին խնդրում եմ, որ դա այդ մարդկանց պետք է մեկուսացնել, թույլ չտալ դրանք բերանները բացեն, որովհետև այդ ինչից խոսում եք, դա եղել է 92-ին էլ, որ Գերմանիան ինչ ա մտածում մեր մասին, Անգլիան ինչ ա մտածում, մեր մասին ոչ մեկ չի մտածում, մեզանից կման ոչ մեկ չի էլ մտածելու, դա մար, եթե մենք ցանկանում ենք մեր երկիրը դուրս բերել և ուղիղ բանակցություններով խնդրներ լուծել Ադրբեջանի հետ, փող վստահության, հասկանանք այդ Ադրբեջանը, որ որ ասում է եկեք հաշտվենք, իրոք ուզում է, թե ասում է ասելու համար, եթե ուզում է ինքը ոնց է Հադրութի քաղաքացուն հանում իր տնից, հիմի Զավթում կամ Մարտակերտի արտավարը կամ մյուս այլտեղեր կամ բերում է ասենք Սարի Բաբ և այդ ճանապարհները գլխին ավտոմատով կանգնում կամ Շուշից, ու ասում ենք հաշտվենք, եթե դա իրոք դուք համարում եք, որ պիտի հաշտվենք, ապա եկեք փող վստահության մթնոլորտը ստեղծենք, եկեք հասկանանք ոնց կարանք հաշտվենք իրար հետ և որ պարագայում, մենք դա չանելով ոչինչ չենք, առաջին կհասկանանք մեր դիմացին ինչ ա ուզում, կհասկանանք իր պահվածքը, հա, բայց այդ փաթեթը պետք ա ստեղծել, այդ կետերը ստեղծել, ասենք Ադրբեջանը վերջ 2 տարին հայտարարություն է անում իր նախագահի շուրթերով, նախարարի շուրթերով, արտաքին պաշտպանության, այդ կետերը կա, ձևավորել ենք 5 կետ, որի բխող պատասխանները կա, պետք է մեր հասարակության լայն խավերի հետ քննարկել, քաղաքական գործիչներ, կուսակցությունների, ասենք նույն հասարակական կազմակերպությունները, անհատներ և այլևալ, քննարկել, հղկել մի փաստաթուղթ, այդ փաստաթուղթով ով է բանակցելու, հետաքրքիր չի։ Այն հարց է, արդյոք Ադրբեջանը կցանկանա բանակցել, Ադրբեջանը ինչու պետք է ցանկանա իր, այսպես ասած, նույն ավտոմատավորին այդ իրեն հարմար դիրքից հետ քաշի։ Ասեմ, առաջինը այդ հարմար դիրքը պայմանական է, մեկ, երկրորդ, եթե Ադրբեջանը, այդ որ ինձ հարց ուղեցիք, ասիք Ռուսաստանին ինքը խի ա Ռուսաստանը սենց պասիվ, խի այս հարցերը, ինքը ուզում ա Ռուսաստանին դուրս բերի ստեղից, առանց քեզ, առանց ձեր օգնությամբ ինքը չի կարա Ռուսաստանին դուրս բերի այս տարածքից, հասկանում եք, դրա համար պետք ա ինքը քո հետ բանակցի, պետք ա ինքը քո դրած հարցերը մաքսիմում ինչ հնարավոր ա լուծի, որովհետև եթե ինքը դրան չի գնում, ժամանակ ա ձգում, սառեցնում ա այս կոնֆլիկտը նոր ձևի, գալու ա մի պահ, նույն Ռուսաստանը արդեն ուժը հավաքած, Ադրբեջանը կարա նորից վասալի դեր ընդունի, ուզում ա Ադրբեջանը դա, թե չի ուզում, ես գտնում եմ, որ չի ուզում, դրա համար, երբ որ ես ասում եմ եկեք բանակցեք,
եկեք խնդիրները լուծեք, ոմանք էլ ասում են, դա դավաճանություն է, այս ինչից են խոսում, բան, դավաճանը դուք եք, որ չեք ուզում։ Եթե կարճ, նշանակում է, եթե Ստեփանակերտը համաձայնի Բաքվի հետ բանակցությունների, նշանակում է Ստեփանակերտը օգնում է, որ Ռուսաստանը այս տարածքից դուրս գա։ Ստեփանակերտը օգնում է իր հարցերը լուծի։ Ստեփանակերտը չի դնում, ով է այս տարածքում, ով է դուրս գալու, ով է ես Լավրովի պատասխանելուց, երբ որ ասել է, դա Ադրբեջանն է։ Բացատրել եմ, որ 200 տարի դուք մեզ օգտագործել եք։ Այ Ալիևը այսօր Բրյուսելում հայտարարում է, ասում է Ղարաբաղ բարակապակցություն չպիտի օգտագործեք։ Բայց ինքը օգտագործում է։ Ինքը օգտագործում է, մեկ, բայց խնդիրը ինչու՞ն է, որ մեր պատմությունը, երբ որ մեզ 21 թվին օժիթ է տվել է դուրս Ռուսաստանը Ադրբեջանին, մեզ համար քարտ են գցել, են սահմանադրություն են ունեցել, որ իմանաք, հա, սա այդ փաստաթղթերը կա, եւ այդ միավորը, երբ որ ստեղծվել է, այդ միավորը ստեղծվել է փոխանցվել Ադրբեջան։ Հիմի, եթե Ադրբեջանը դա ասում է չկա նման միավոր, ավտոմատ կերպով չկա եւ Ադրբեջանի մաս։ Հիմի դա պիտի բանակցենք իրար հետ, խոսենք, որ ընկեր, դուք ոնց որ լավ չեք պատկերացնում, բացի դրանից, Սովետ Միության տարիներին 89-90 թվականներին, երբ որ Ղարաբաղի ավտոնոմիան լիկվիդիր վտեն Ադրբեջանի պարլամենտում այն ժամանակ, Համանադրական վարչություն է եղել, որ էքսպերտն է Սովետ Միության։ Այդ որոշումը ճանաչել են ոչ համանադրական։ Այո, այսինքն սա ցավ ունենք մենք այս փաստաթղթերը, չէ՞։ Հիմա ինքը արտահայտում է, կամ ասենք, ասում է, պիտի Ստեփանակերտը կոչվի Խանքենդի, հա՞։ Ասում եմ, ընկեր, հասկացան, բայց Ստեփանակերտում ապրողներն են, չէ՞, որոշում իրանք, իրանց քաղաքը ո՞նց է կոչվում, աշխարհում տենց է, ոչ մի դեպքում աշխարհում չկա, որ ինչ-որ մեկը գա մի հատ անուն դնի։ Եթե Ստեփանակերտին ուզում է իր անունը փոխի, ինքը ռեֆերենդում անում փոխ։ Եվ աշխարհ գյուղը նույն ձևի, մյուս համայնքները ցանկացած։ Դրա համար ով պիտի իրանց հետ խոսի, սա ասի, որ գներեք այս ցիրկը, որ խաղում եք, չի ստացվելու։ Ստա դուք բերում եք նոր կոնֆլիկտի, նորից պատերազմների։ Եկեք, եթե իրոք ուզում ենք իրար հետ նստենք, իրար կողքի ապրենք, իրար հասկանանք, եկ նստենք, բանակցենք։ Դու եթե ասում ես, ասենք Ղարաբաղը չենք ուզում ճանաչենք, չի լինելու անկախ, դե ասում եմ, դու էլ վասալ ես լինելու, Ղարաբաղին էլ օգտագործել են, դու նորից գնալու ես վասալ, որն ես ուզում։ Պարոն Բաբայան, փորձենք հստակեցնել, պատկերացնում եք, բանակցությունները պետք է լինի տեխնիկական հարցերի, դետալների շուրջ, թե Արցախի ապագայի շուրջ։ Առաջի փուլը փող վստահության, տեղ ուղակի, որ այդ մանր հարցերը ես պոստ պիտի դնեմ, ես ես պիտի անեմ, Կաշենի չպիտի աշխատի, չգիտեմ, ես մեկը սենց պիտի լինի, մեկը նենց, ասենք միջև մենք իրար չենք վստահում, հա, խոսում, ասենք դու զորքը թանի, դու իմ գլխին ավտոմատ ես դրել, ասում ես, դու պիտի զենքը ցած դնես, իհարկե չեմ դնելու, ասենք պիտի իրար վստահություն ներշուչենք, հա, հավատանք, որ երկուսս էլ ուզում ենք լուծենք խնդիրը, նոր միայն անցնենք Ղարաբաղի կարգավիճակ եւ այլ եւ այլ եւ այլ։ Առաջինը չանելով երկրորդին չես հասնելու։ Մենք 30 տարի բանակցել ենք, առաջինը չանելով, որ երկրորդը լուծենք։ Լուծել ենք, չէ։ Այսինքն այ հենց խնդրի բանակցային, երբ որ ես ասում եմ, պետք է մեր հասարակությանն եմ դիմում, որ ճիշտ ենք արել։ Ամեն ինչ չի, որ արտահայտվում է բարձրաձայն, հա, հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն պետք է փող վստահություն, հետո ինչ կլինի, կապրենք, կտեսնենք, կտեսնենք իրանք ինչքան են իրոք ուզում մեր հետ հաշտվեն, և դրա դիմաց իրանք ինչ են պատրաստանելու։